Կապիր ամրագոտին և պին բռնվիր։ Կայծակնային արագությունը քեզ տանելու է դեպի անհավատալի շահումներ։ Հետևիր սլակներին և շահիր 4 բոլորովին նոր Porsche ավտոմեքենա, 300 iPhone և անսահմանափակ free spin-ներ։ Օրական 1 անգամ պատիրանիվ նանվճար։ Հաջարաբեց.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ 24 TV եթերում հարցազրույցն, այսօրվա մեր հյուրը ռեստորատոր հանրային սննդի ոլորտի փորձագետ Աշոտ Բարսեղյանն է։ Շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Բարսեղյան, վարչապետ Փաշինյանը հանդիպել է հանրային սննդի ոլորտի ներկայացուցիչների հետ, մասնավորապես ռեստորանների, սրճարանների տերերի ներկայացուցիչների հետ եւ խորհրդակցություն են ունեցել, կարծես բողոք կամ ինչ-որ բարձրաձայնումներ այսպես աղմկահարույց չեն եղել։ Ինչ կասեք այս մասին, ինչքանով եք ծանոթ հանդիպման մանրամասներին։ Շնորհակալություն հարցի համար, ֆիքսենք մանրամասն եմ, հա, վարչապետը հանդիպել է ռեստորանների աջակցության միություն հասարակական կազմակերպության ղեկավար կազմի հետ եւ իմ տեղեկություններով իրենք քննարկել են ռեստորանային ոլորտին աջակցության խնդիրները։ Ես այս փաստը ողջունում եմ, ուղղակի ցանկանալով ստանալ ավելի կոնկրետ պատասխաններ։ Օգնությունը կամ օժանդակությունը ինչ տիպի է լինելու, օգնությունը կամ օժանդակությունը ինչ չափով է լինելու եւ այդ օգնությունը կամ օժանդակությունը երբ է լինելու։ Ինչի են այս հարցերը ծագում, որովհետև արդեն տևական ժամանակ է, ինչ ռեստորանային ինդուստրիան եւ միջոցառումների անսպասման ինդուստրիան, որը այս հանդիպմանը ցավոք չի մասնակցել, մենք տեղյակ չենք այս հանդիպումից եւ չնայած բազում հորդորներին մեզ չեն հրավիրել այս հանդիպմանը, չնայած հնարավորություն կար անել համատեղ հանդիպում, բայց այնուամենայնիվ ֆիքսենք, որ 5 ամսվա ընթացքում ռեստորանային ինդուստրիան կրել է լրջագույն կորուստներ, լրջագույն, իսկ միջոցառումների անցկացման ինդուստրիան ամբողջովին փակ է։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ եթե ռեստորանային, բուն ռեստորանային ինդուստրիայի գործընկեր մեր գոլեգաները ունեն հնարավորություն գոնե ինչ-որ չափով ծախսածածկույթի մակարդակի շրջանառություն ապահովել, ապա միջոցառումների անցկացման ինդուստրիան ամբողջությամբ եւ ամբողջապես փակ է եւ ես ուզում եմ կրկնել, մեր պահանջները բոլորը մնում են ուժի մեջ, մեր պահանջներից ոչ մի բան չի փոխվել եւ մենք շարունակում ենք պահանջել կառավարությունից նաեւ ընդունել մեր պատվիրակությունը, որը կբարձրացնի մեզ ուզող հարցերը եւ մեր հարցերը լինելու են հետեւյալ ուղղությամբ. երբ է վերածվելու, շատ կոնկրետ, հա, մենք սիրում ենք կոնկրետ հարցեր եւ կոնկրետ բանակցություններ, երբ է վերածվելու արտակարգ դրության ռեժիմը, երբ է ազատականացվելու տնտեսությունը, երբ են թույլատրվելու միջոցառումների անցկացումները։ Նայեք, ինչ է կատարվում, մենք պետք է փաստենք, որ կառավարության եւ իշխանության մեջ գտնվող տարբեր դամաչափի պաշտոնյաներ եւ ըստ իրենց վարքագծով, իրենց քայլերով, իրենց արարքներով, որ ես միայն դրական եմ գնահատում, փաստում են այն իրողությունը, որ արտակարգ դրության չկա հստակված եւ ռացիոնալ դաշտում բացատրություն, թե ինչու է շարունակում արտակարգ դրությունը եւ ինչու է պահպանվում միջոցառումների անցկացման արգելքը։ Ես երկրորդ օրն է ճանապարհորդում եմ Հայաստանի Հանրապետության որոշ շրջաններով եւ պիտի փաստեմ, որ այս դիմակներ կրելու եւ այլ պաստորեն միայն դիմակներ կրելու այս պահանջը ոչ էլ պահպանվում է, ոչ էլ պահպանվել է եւ մենք գիտենք, ասեմ ես դա, որ համաճարակային իրավիճակը տրված է ինքն իրեն, առողջապահության համակարգը ոչ մի քայլ չի անում կանխարգելման ճանապարհով, դիմակները կանխարգելիչ միջոց չեն հանդիսանում եւ այստեղ մենք եւս ունենք ավելորդ ֆիքսվածություն դիմակների վրա, փոխարենը ունենայինք գործողությունների պլան եւ կազմավարություն։ Փաստում եմ, որ մենք դա չունենք։ Եվ այս փաստերը համադրելով եւս մեկ անգամ ուզում եմ կոչանեմ կառավարությանը օր առաջ վերացնել արտակարգ դրությունը, օր առաջ վերացնել միջոցառումների անցկացման արգելքը։ Ռեստորանատերերի պահանջը եւ բարձրաձայնած խնդիրները փաստորեն վարչապետի հետ հանդիպումից հետո որևէ կերպ չի փոխվել։ Ինչքանով ես տեղյակ եմ, քննարկվել է պետական օժանդակության հարցը, որը ես այս պահին գնահատում եմ ուշացած,
Եվ իհարկե ողջունում եմ այդ օգնության քննարկումը, բայց կուզենայի լսել կոնկրետ ինչ օգնության օժանդակության մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է մեր պահանջներին, մենք չենք պահանջում օգնություն կամ օժանդակություն, մենք ունենք երկու կոնկրետ պահանջ, որից առաջինը ես հնչեցեցի հարցի առաջին մասում, երկրորդը վերաբերվում է բիզնեսի կորուստների փոխհատուցմանը։ Դուք գիտեք, որ ես նախաձեռնել եմ կոլեգաների հետ, իրավաբանների ուղեկցությամբ, մեր ոլորտի կրած կորուստների, ֆինանսական կորուստների ուղեկագրում։ Այս պայքարը ինստիտուցիոնալ է, այն իրականացվելու է ինստիտուցիոնալ ճանապարհով, մանրակրկիտ, մասնակցության պարտու իրավունքների գրասենյակ պաշտպանի, էկոնոմիկայի նախարարության, ազգային ժողովի։ Այսինքն, մենք պիտի կարողանանք հասնել նրան հասկանալու համար, եթե պետությունը դիտակցաբար փակում է ինչ-որ ոլորտ, որը շատ մեծ է, սոցիալական մեծ բեռ է մնում գործարարների վրա, ֆինանսների կորուստ է մնում մեծ գործարարների վրա, ես այդ օրինակները երկու բերել եմ, ոնց է մեկ ռեստորանային համալի և մեկ ձևավորման ընկերություն իրար հետ կորցրել 3 միլիոն դոլար ընդամենը, այս երկուսը միասին, ինչ տրամաբանությամբ է շարունակելու պետությունը, այդ օժանդակություն չպիտի լինի, դա պիտի լինի հատուցում, մենք խոսում ենք հատուցման դաշտի մասին, այլ ոչ թե օժանդակության, իսկ ամենամեծ օժանդակությունը բիզնեսին կլինի բիզնեսի ազատականացումը։ Անտրամաբանական եք այսինքն համարում արտակարգ դրությունը երկարաձգելը, ոլորտի հետ կապված խոչընդոտներ ստեղծելը ձեր ներկայացրածի։ Այո, առողջապահության բնագավառ չմտնելով ես հայտարարում եմ, որ տնտեսական բլոկում արտակարգ դրության պահպանումը չունի հիմնավորումներ, առողջապահական հիմնավորումները, որոնք վերվում են մի փաստի վրա դիմակ կրելու, իսկ ես փաստում եմ, որ ողջ հանրապետության տարածքում դիմակներ ոնց չեն կրվել, այդպես չեն կրվում բնակչության կողմից։ Այդ դիմակներ կրելու ֆետիշը միայն Երևանի կենտրոնական հատվածներին է վերաբերվում։ Եվ եկեք իրականությանը նայենք ուղի հայացքով։ Սա է մեր պանջը, վերացնել ամենամեծ օժանդակությունը, որ կարելի է խնձել պետությունից, դա վերացնել արտակարգ դրությունը, վերացնել միջոցառումների անցկացման արգելքը։ Մնացած մասով մենք պիտի խոսանք հատուցման մասով, վնասների հատուցման, և մենք հասկանանք ինչի են ոլորտները փակված եղել, ոլորտների փակումը ինչքանով է նպաստել առողջապահական իրավիճակի սրմանը կամ վատթարացմանը, և հետո հասկանանք մեր ոլորտը արդյոք ունի պահանջատեր լինելու իրավունք, թե ոչ, իրավական և ինստիտուցիոնալ դաշտում իհարկե։ Անտրամաբանական են եղել որոշումները ձեզ։ Մեր գնահատմամբ այլևս այն անտրամաբանական են, և եթե կա որևէ ոլորտի գործունեության արգելք, ապա այստեղից հավասարության նշան ենք դնում, արգելք հավասար է հատուցում, արգելք հավասար է օժանդակություն, իսկ մենք տեսնում ենք, որ մեր մեծ ոլորտի կրած վնասները մնում են չփոխհատուցված, սոցիալական բեռը կապած աշխատատեղերի հետ մնում է գործարարների վրա, և մենք ուզում ենք պետությանը կոչ անել և պահանջել այստեղ ևս ցուցաբերել մասնակցություն։ Իսկ եթե չլինի այդ մասնակցությունը կամ փոխհատուցումը, տարբեր վերսաններ են քննարկում, մենք դեռ ունենք ևս մեկ հատակ, դուք տեսաք, մենք մոտավորապես 300 գործարարով հավաքվել էինք, քննարկում էինք, ոչ մի բան մեզ չի խանգարում մեկ անգամ էլ, երկու անգամ էլ ևս հավաքվել և կոլեգիալ որոշում կայացնել։ Ես այդ պրոցեսը ղեկավարում եմ, ես այդ պրոցեսը տանում եմ ճիշտ դաշտում, և շարունակելու եմ պահանջատեր մնալ մեր կարիքների։ Ձեր այդ քայլերի հաջորդականությունը իշխանության որոշ ներկայացուցիչների մտածելու կամ ենթադրելու տեղիք է տալիս, որ քաղաքական ինչ-ինչ շրջանակների եք սպասարկում կամ նրանցից եք ազդեցություն կրում, ի՞նչ խոսակցություններ են սրանք ձեզ։ Սրան ես մի անգամ ևս անդրադարձել եմ, ամենալավ պատասխան իրենց կլներ իրենց անտեսելը, բայց մեկ անգամ ևս պատասխանեմ։ Մեկ, երբ վերջանում է պրոֆեսիոնալիզմը, երբ վերջանում է փաստարկված զրույցը, մարդիկ անպայման ուզում են քաղաքականացնել պիտակավորելու կամ քաղաքական գույն տալու համար։ Եթե ինչ-որ մեկը գիտի մեր քաղաքական այս պայքարը տնտեսական և ֆինանսական դաշտի, որ քաղաքական ուժին է ծառայում, ըստ իրենց դա ոչ վախենա բարձրաձայնի։ Ես վստահեցնում եմ և վստահ ձեզ հայտարարում եմ, գործարարները այնքան շատ են, որ ամեն մեկը իրավունք ունի իր քաղաքական հայացքները լինի, բայց նաև այնքան պատասխանատու են, որ ոչ մի ժողովի ընթացքում ոչ մեկ և ոչ մի անգամ չի ցույց տվել իր քաղաքական հայացքները, և ես անկեղծ ասած չգիտեմ, ես ինքս ամբողջ կյանքի եղել եմ ոչ
սակայն ամբողջ եղել եմ բիզնեսի ներկայացուցիչ եւ շարունակում եմ մնալ։ Եվ եթե կան մարդիկ, ովքեր առանց ճշտելու ինֆորմացիա են տարածում, ապա ես նրանց խորհուրդ կտամ գնալ եւ ճշտումներ կատարել, եւ այլևս առանց ճշտելու ոչ մի ինֆորմացիա չտարածել մեզ վերաբերող։ Պարոն Բարսեղյան, դուք կարծես ողջունել եք իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանի մասնակցությունը Սևանի ափին տեղի ունեցած բազմամարդ միջոցառմանը։ Ինչու, ինչ պատճառաբանությամբ։ Եվս մեկ անգամ եմ ողջունում, որովհետև դա շատ նորմալ եւ բնականոն է։ Այո, մարդը չի տեսնում դրամաբանությունը այդ միջոցառումների արգելքի մեջ։ Մարդը իրավունք ուներ, եսպես կազմակերպելու միջոցառում եւ մասնակցել այդ միջոցառմանը եւ նարգիլե վայելել այդ միջոցառումը մեկ անգամ կոչ համարում, չփակել այդ շորժա լողափը, չտուգանել ոչ մեկին եւ քույլ տալ մնացածին էլ այս տրամաբանությամբ շարունակել բիզնեսը։ Բիզնեսը պիտի շնչի, սրան այլ ընտրանք արդեն առերեսվել ենք տնտեսական ճգնաժամի, հիմա տարբեր տնտեսագետներ փորձում են գնահատել թվային արտահայտման մեջ ճգնաժամի խորությունը, բայց առանց նույնիսկ խորանալու կոնկրետ թվերի մեջ պարզ է, որ տնտեսական մոտալու ճգնաժամը լինելու է շատ խորը եւ շատ մեծ վնասներ է հասցնելու։ Դրա համար պետք է թույլ տալ բիզնեսին շնչել օրենսդրորեն, այլապես հասարակական կյանքը եւ գործարար կյանքը ինքնակազմակերպում է, չի կարելի թույլ տալ ինքնակազմակերպում համակարգված գործող տնտեսության մեջ։ Պետությունը եւ կառավարությունը պիտի կառավարի իր կառավարման տակ գտնվող ցանկացած համակարգ, այդ թվում նաեւ տնտեսական բլոկը։ Պետությունը մի կողմից քաղաքացիներին հորդորում է չգնալ սրճարաններ եւ ռեստորաններին, ռեստորաններ, մյուս կողմից գիտենք, որ այդ տնտեսվարողներից հարկեր ու տուրքեր են գանձվում, հարկային արտոնությունները գրեթե չկան կամ եղածն էլ բավական նվազ չափով է։ Ինչ պայմաններում է այս դեպքում օրվա խնդիրը լուծում տնտեսվարողը։ Շատ ծանր պայմաններում է հայտնվել տնտեսվարողը, այո, հակասական հայտարարությունները տարբեր դրամաչափի պետական պաշտոնյաների կողմից ցավոք սրտի տեղի են ունեցել, շարունակում են տեղի ունենալ։ Տնտեսությունը գտնվում է, ինչպես ասացի, ծանր իրավիճակում եւ մեզ պետք է կենտրոնանալ միայն տնտեսական բլոկի հարցերի վրա, որովհետեւ առողջապահական բլոկը մենք տեսնում ենք, որ տարավ դոմինանտ դեր, չունենալով դրական արդյունքներ, մենք չգնացինք ոչ մի ընդունված երկու ճանապարհներից ոչ մեկով, ոչ տոտալ լոկդաունի եւ հատուցումների ճանապարհով, եւ ոչ էլ առողջապահական համակարգը խիստ լարված պահելու եւ ազատ տնտեսություն վարելու քակը։ Արդյունքում մենք ունեցանք երկու ոլորտում էլ տուժած տուժումներ, այսինքն ազատ խիստ ազատ տնտեսությունը բերեց տնտեսական վատ հետևանքների եւ թույլ չլարված առողջապահական համակարգը բերեց առողջապահական կորուստների։ Սա ես որպես անձ, որպես տնտեսագետ, սա իմ այս կարճ շատ կենցաղային վերլուծությունն է, թույլ տվեք դա այդպես անվանել։ Ինչ անի տնտեսվարողը հետևաբար, պարոն Բարսեղյան, ինչ լուծումներ։ Ես կրկնեմ ինչ են անում տնտեսվարողները եւ հասարակությունը ընդհանրապես, երբ տեսնում են, որ համակարգը կառավարման տրամաբանությունը տանում է այլ ուղղությամբ, քան փաստարկված եւ ռացիոնալը, այն սկսում է ինքնակազմակերպել, այսինքն բոլորի համար գաղտնիք չէ այլևս, որ կազմակերպում են եւ հարսանիքներ եւ ծնունդի միջոցառումներ եւ այլ միջոցառումներ քողարկված տարբեր վարձակալած տարածքներում եւ տներում, եւ մարդիկ չեն համարում, որ այս իրականությունը աղերսումի իրականության հետ, այսինքն մեդիա իրականությունը գնացել է ուրիշ դաշտ, իրականությունը մեր, որին մենք առերեսում ենք, բոլորովին այլ է, եւ պետք է շարժվել այդ գոյություն ունեցող իրականության տրամաբանությամբ։ Դուք տեղեկատվություն ունեք մոտավոր, թե այս ընթացքում կարանտինային պայմաններում քանի ռեստորան, քանի սրճարան է փակել, կամ քանի տնտեսվարող է տուժել առհասարակ։ Թվեր չկան, եկեք փոքր թվեր չհայտարեմ, որովհետև իրավիճակը դեռ կարգավորված չի։ Եվ իրավիճակը կգա իր ավարտին, կազատականացվի, այդ վաղ նորմենք կարանք անկոպիշ թվեր ունենալ։ Եկեք դեռ չանդրադառնանք։
Բայց ամեն դեպքում եղել են այդպիսի տնտեսվարողներ, որ փակման են գնացվել առհասարակ։ Եղել են ռեստորաններ, որոնք ընդհանրապես փակվել են, եղել են ռեստորաններ, որոնք փակվել են եւ վերաբացվել են, եղել են ռեստորաններ, որոնք դեռ փակ են, բայց ակնկալիք ունեն վերաբացվել։ Նայեք, այս տնտեսական իրավիճակում ավելի ձեռնատու է ռեստորանը փակ պահել եւ հետագայում վերաբացել, քան աշխատել եւ կրել վնասներ։ Շնորհակալ եմ զրույցի համար, ես հիշեցնեմ, որ տեսակապով զրուցում էինք հանրային սննդի ոլորտի փորձագետ, ռեստորատոր Աշոտ Բարսեղյանի հետ։